Երևանի անոմալ շոկից նույնիսկ բողոքում է Աֆրիկայից եկած այս կինը։ Հայկական շոկից պաշտպանվելու համար յուրահատուկ միջոցներ ունի։ Դե հիմա որ տունը շոկ է, ես լուսամուտ չեմ բացում։ Որտեղ ավելի շոկի մտնում է, էլի գազը, որ ասենք չաշ հեպելու բան, ավելի լավ իրիկուն, կամ սալատ մի բան սարկում եմ, այդ է, մատուն, սար մատուն։ Խմելու բա։ Խմելու ջուր շատ եմ խմում։ Էլ։ Տիրար, սարը տիրար։ Առողջապահական և աշխատանքի տեսչական մարմինը խորհուրդ է տվել ցերեկային ժամերին խուսափել արևիջ առագայթներից, բայց ոչ բոլորն են հետևում այդ խորհրդին։ Ձերներս ավելի շոկ է, գոնե էստեղ մի քիչ քամի է խաղում, դուս են գալիս զբաղվում, այդքան հարուստ է չենք, որ կանտիտյաներ միացրած մեզի մաշմի, պարկի։ Շոկը մի կողմից, ջրանջատումները մյուս, բողոքում են բնակիչները։ Անդեր երկրում ենք ապրում, ջրերը հարսի պես անջատում ենք, քիշերը նոր մի կես ժամով, այդ է տան, չտան, այդ է աստված գիտի, այսպես է պա, այս շոկին ջուր կանջատ է։ Պարզվում է, շատ շոկ եղանակը նաև առավելություն ունի, բայց խանութպանների համար։ Հիմա շոկերի հետ կապված է, ավելի շատացել է վաճառքը, և պաղպաղակը, և կոկակոլա, ֆանտա, թեյերը, ամեն ինչ, սառը սուրճ։ Զվացուցի ճմպելիքներ պաղպաղակ վայելել կարելի է շոկին, բայց ոչ արևի ճառագայթների տակ։ Ուլտրամանուշակագույն ճառագայթները նաև մարսողական խնդիրներ են առաջ բերում։ Անկախ ուլտրամանուշակագույն ճառագայթների և օդերութաբանների խորհրդից հետո մարդիկ կրկին դրսում են, կապ չունի, դա առավոտյան ժամը 11-ն է, թե դրանից հետո։ Ես էլ ծանր աշխատանքից հետո կմիանամ այդ մարդկանց։ Ջուրը գոնե առաջիկա 4 օրերին Երևանում ամենապահանջվածն է լինելու։ Օդերևութաբաններն ասում են, որ մինչև 40 աստիճան շոգ է լինելու։ Մինչև 40 աստիճան Ստվերում։ Էդգար Ղուրջյան, Միլենա Պողոսյան, Հայլուրի համար։